Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը օպերատիվ կերպով զեկույցներ է ստանում Իսրայելի և Իրանի միջև ծավալվող հակամարտության մասին, հայտնել է պետության ղեկավարի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Պուտինն Իսրայելի և Իրանի միջև տեղի ունեցածի մասին տեղեկատվություն է ստանում առցանց ռեժիմով, նշել է նա։ Վերջինս ընդգծել է Մոսկվան դատապարտում է լարվածության աճը։ Պեսկովը նաև հայտնել է, որ նախագահ Վլադիմիր Պուտինի հանձնարարությամբ արտաքին գործերի նախարարությունը մանրամասն հայտարարություն է պատրաստում ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Այս փաստաթուղթը նախատեսվում է ուղարկել ՄԱԿ, եզրափակել է Պեսկովը։ Իսրայելի պաշտպանության բանակը Ցախալ կոչ է արել տասնյակ հազարավոր զինվորների անցնել զինվորական ծառայության, ասվում է Ցախալի գլխավոր շտաբի պետ Էյալ Զամիրի պաշտոնական հայտարարության մեջ։ Այս գիշեր Ցախալը սկսել է առյուծի ուժ գործողությունը նպատակ ունենալով ռազմավարական հարված հասցնել Իրանի վարչակարգից Իսրայելի դեմ եկող սպառնալիքներին։ Այս ընթացքում ես խնդրում եմ ձեզ աջակցել Ցախալի մարտիկներին, որոնք ուժ ու վճռականությամբ են գործում մոտ եւ հեռավոր ճակատներում։ Կոչ ենք անում տասնյակ հազարավոր զինվորների եւ բոլոր սահմանները բերում պատրաստվածության վիճակի, ասված է հայտարարության մեջ։ Երևանը դատապարտում է Իսրայելի վերջին հարձակումն Իրանի վրա։ Չեխիայում GlobeSec 2025 ֆորումի ընթացքում հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ դա հարցականի տակ է դնում այն փխրունկայունությունը, որն ունենք մենք տարածաշրջանում, եւ մենք շատ մտահոգ ենք, ընդգծել է Փաշինյանը։ Հակակոռուպցիոն դատարանի 2025 թվականի մայիսի 26-ի դատավճռով Սիսիան համայնքի նախկին ղեկավար ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Արթուր Սարգսյանը մեղավոր է ճանաչվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնեական կեղծիք կատարելու մեջ։ Արթուր Սարգսյանի հետ հանցակցությամբ նույնաբնույթ արարքներ կատարած 6 անձինք, այդ թվում պաշտոնատար, դատարանի վճռով եւս մեղավոր են ճանաչվել։ Արթուր Սարգսյանին մեղադրանքեր ներկայացվել Սիսիանի համայնքապետարանի միջոցներով համայնքի կարիքների համար իրականացված գնման գործընթացում այլ անձանց հետ հանցակցությամբ պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնեական կեղծիք կատարելու համար, որի արդյունքում Սիսիան համայնքին պատճառվել էր 3,631,000 դրամի գույքային վնաս։ Վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով Արթուր Սարգսյանն ազատվել է քրեական պատասխանատվությունից։ Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելու խնդիր չի դրել իր առջև, Չեխիայում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես ասացի, որ վերջերս մեր խորհրդարանն ընդունեց Եվրամիության անդամակցության մեկնարկի մասին օրենքը։ Հիմա մենք շատ մոտ համագործակցություն ունենք Եվրամիության հետ, բայց մյուս կողմից մենք խնդիր չունենք մեր առջև դրված խզելու հարաբերությունները Ռուսաստանի հետ, քանի որ մեր արտաքին քաղաքականությունը հավասարակշռված է եւ հավասարակշռվում է, եւ դա մեր ռազմավարությունն է, նշել է Փաշինյանը։ Հայաստանի խորհրդարանը մարտին ամբողջությամբ ընդունել է Եվրամիության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրինագիծը, հայ-ռուսական լարվածության համար լրացուցիչ պատճառ դարձած ԵՄ անդամակցության մեկնարկի մասին օրենքի ընդունումից հետո Մոսկվայից տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ հայտարարել են. Երևանը պետք է ընտրի կամ ԵԱՏՄ-ն կամ ԵՄ-ն, նշել է Փաշինյանը։ Գումարի դիմաց բանակում քիչ ծառայելու մասին նախագիծը չի ընդունվել։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովում նախագծին կողմ է քվեարկել 5 падգամավոր, դեմ 4 падգամավոր, ձեռնպահ 1 падգամավոր։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հայտարարել է, նախագիծը չի անցել, ստացել է բացասական եզրակացություն։ Նշենք, որ ԿՊԱ-ական падգամավոր Հայկ Սարգսյանն առաջարկում էր սահմանել 24 ամսից պակաս ժամկետով պարտադիր զինվորական ծառայություն անցնելու հնարավորություն, 1 ամիս ժամկետով ծառայություն անցնելու դեպքում 20 միլիոն դրամ, 6 ամիս ժամկետով ծառայություն անցնելու դեպքում 15 միլիոն դրամ պետական բյուջե վճարելու պայմանով։ Նաև առաջարկում էր պարտադիր զինվորական ծառայություն անցնելու սահմանային առավելագույն տարիքը 27-ի փոխարեն սահմանել 37 տարեկանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն իր Third Social սոցիալական ցանցում Իրանին ուղղված Իսրայելի հարվածներից հետո գրել է, որ Թեհրանին գործարք կնքելու հնարավորություն է տվել, սակայն ըստ Թրամփի Թեհրանը երբեք չկարողացավ դա անել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի խոսքով Թեհրանի համար գործարք կնքելուց հրաժարվելու հետևանքներն այժմ շատ ավելի վատ կլինեն նրա ցանկացած ակնկալիքից։
Իսրայելական զորքերը նոր հարձակում են իրականացրել Իրանի Նաթանաս քաղաքում գտնվող միջուկային օբյեկտի վրա։ Այս մասին հայտնում է իրանական պետական հեռուստառադիոընկերությունը։ Մի քանի րոպե առաջ սիոնիստական ռեժիմը նոր հարձակումներ եւ ագրեսիա է իրականացրել հարվածներ հասցնելով Նաթանազի միջուկային օբյեկտի տարածքին, ասվում է հոդվածում։ Դրանում նշվում է, որ հարձակման են ենթարկվել նաեւ Շիրազ եւ Թավրիզ քաղաքների մոտ գտնվող կառույցները։ Ավելի վաղ Մեհր գործակալությունը հայտնել էր, որ Իրանի հյուսիս-արևմուտքում գտնվող Թավրիզ քաղաքում պայթյուն է որոտացել։ Այն գրանցվել է տեղի օդանավակայանի մոտ։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը Տելեգրամի իր ալիքում հայտարարել է, որ միջուկային հակամարտության սպառնալիքն իրական է։ Երբ ես գրում եմ միջուկային հակամարտության մասին, դրանք պարզապես խոսքեր չեն։ Դա իրական է, դա արագ է, դա ոչ մեկին պետք չէ, գրել է Մեդվեդևը։ Դեռևս սեպտեմբերին Մեդվեդևը հայտարարեց, որ միջուկային էսկալացիա ոչ մեկին պետք չէ, սակայն Ռուսաստանի Դաշնության կողմից միջուկային հարված հասցնելու ֆորմալ նախադրյալներ արդեն կան։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Կայա Կալասը հայտարարել է իր պատրաստակամության մասին աջակցելու Մերձավոր Արևելքում իրավիճակի թուլացմանն ուղղված դիվանագիտական ջանքերին, Իսրայելի կողմից Իրանում ռազմական եւ միջուկային օբյեկտներին զանգվածային հարվածներից հետո։ Մերձավոր Արևելքում իրավիճակը վտանգավոր է, ես կոչ եմ անում կողմերին զսպվածություն ցուցաբերել եւ զերծ մնալ հետագա սրացումից։ Դիվանագիտությունը մնում է առաջ շարժվելու լավագույն միջոցը եւ ես պատրաստ եմ աջակցելու լարվածության թուլացմանն ուղղված դիվանագիտական ջանքերին, գրել է Կալասը X ցանցում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտել է Իսրայելի ավիահարվածն Իրանին եւ այն համարել սադրակ։ Այս մասին հայտարարությունը տեղադրված է Թուրքիայի արտաքին գործերի նախարարության կայքում։ Մենք ամենավճռական ձևով դատապարտում ենք Իսրայելի ավիահարվածն Իրանին, ակնհայտ խախտելով միջազգային իրավունքը։ Այս հարձակումը սադրանք է, որը ծառայում է տարածաշրջանում իրավիճակի ապակայունացմանն ուղղված Իսրայելի ռազմավարական քաղաքականությանը, ասվում է Թուրքիայի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Այն փաստը, որ հարվածները հասցվել են այն ժամանակ, երբ Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցություններն ակտիվանում են, ցույց է տալիս, որ Նեթանյահուի կառավարությունը չի ցանկանում, որ որևէ հարց լուծվի դիվանագիտական ճանապարհով, այն առանց վարանելու վտանգի տակ է դնում տարածաշրջանային կայունությունն ու գլոբալ խաղաղությունը։ Հանուն իր շահերի, Իսրայելը պետք է անհապաղ դադարեցնի իր ագրեսիվ գործողությունները, որոնք կարող են հանգեցնել նոր հակամարտությունների։ Մենք կրկին հայտարարում ենք, որ չենք ցանկանում Մերձավոր Արևելքում այլևս արյունահեղություն եւ ավերածություններ տեսնել, կոչ ենք անում միջազգային հանրությանը անհապաղ միջոցներ ձեռնարկել կանխելու պատերազմի տարածումը, ասված է հայտարարության մեջ։ Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Նոել Բարոն հայտարարել է, որ Փարիզը հաստատում է Իսրայելի ինքնապաշտպանության իրավունքը, ինչպես հաղորդում է The Times of Israel-ը։ Բարոնը նաև հայտնել է, որ Ֆրանսիան բազմիցս իր մտահոգությունն է հայտնել Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ, հատկապես 3 ընդունված ատոմային էներգիայի միջազգային գործակալության բանաձևի հետ կապված։ Գերմանիայի կառավարությունը նախապես տեղեկացվել էր Իրանի վրա պատրաստվող իսրայելական գրոհի մասին։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցին տեղեկացրել են իսրայելական հարվածների մասին կենտրոնական Եվրոպայի ժամանակով մոտավորապես 02:30-ին։ Այնուհետև մոտավորապես 04:00-ին Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հեռախոսով կապ է հաստատել Գերմանիայի կանցլերի հետ։ Ավելի վաղ Der Spiegel-ը հաղորդել էր, որ Մերցը Նեթանյահուի հետ հեռախոսազրույց է ունեցել կենտրոնական Եվրոպայի ժամանակով 02:30-ին։ Ավելի ուշ ամսագիրն ուղղել այս տեղեկատվությունը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նույնպես տեղյակ է եղել հարձակման մասին եւ դա նրա համար անակնկալ չի եղել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն ասել է, որ Իրանին երկրորդ հնարավորություն է տալիս համաձայնության գալ Թեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ։ 2 ամիս առաջ ես Իրանին 60-օրյա ժամկետով վերջնագիր ներկայացրի համաձայնություն կնքելու համար, նրանք պետք է դա անեն։ Այսօր 61-րդ օրն է։ Ես նրանց ասացի, թե ինչ անեն եւ նրանք պարզապես չէին կարող դա անել։ Հիմա նրանք կարող են երկրորդ հնարավորություն ունենալ, գրել է Թրամփը սոցցանցի իր էջում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը ձերբակալվել է։ Այս տեղեկությունը հաստատել են հակակոռուպցիոն կոմիտեից։ Նշվել է, որ Հովիկ Աբրահամյանը մեղադրվում է մի քանի դրվագով փողերի լվացման, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ ապօրինի ձեռնարկատիրությանը ապօրինի մասնակցելու համար։
Արտաքին գործերի նախարարությունը դատապարտում է Իրանի վրա հարձակումը եւ կոչանում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները եւ պահպանել միջազգային իրավունքի նորմերը։ Իրանի վրա միակողմանի հարձակումը խորը մտահոգություն է առաջացնում։ Հատկապես բանակցությունների հաջորդ փուլի նախաշեմին այն վտանգում է խաղաղ ջանքերը, ինչպես նաեւ տարածաշրջանային ընդհանուր կայունությունն ու համաշխարհային խաղաղությունը, ասված է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Բելգորոդ, Դուբայ, Մինվոդի Դուբայ եւ Կազան շարժաչվերթները արտակարգ վայրեջք են կատարել Զվարթնոցի օդանավակայանում, քանի որ Իրանի օդային տարածքը գիշերը ժամը 4:30-ից փակ է եղել, հայտնել է քաղավիացիայի կոմիտեն։ Բաքվում վայրեջք կատարած ինքնաթիռներում հայեր կան։ Ռուսաստանի Դաշնության հայերի միությունը դիմել է ՀՀ եւ ՌԴ ԱԳՆ նախարարներին։ ՌԴ-ում հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը խնդրել է անել ամեն ինչ ապահովելու այն հայերի անվտանգությունը, որոնք հայտնվել են Բաքվում հարկադիր վայրեջքների պատճառով։ Իրանի, Իրաքի եւ Իսրայելի օդային տարածքում սահմանված սահմանափակումների պատճառով հունիսի 13-ի առավոտյան Բաքվում վայրեջք է կատարել ավելի քան 10 ինքնաթիռ։ Դրանց թվում են Մոսկվայից, Մինսկից, Կազանից եւ այլ երկրներից Դուբայ չվերթները։ Իսրայելը հատել է բոլոր կարմիր գծերը հարձակվելով Իրանի վրա։ Թեհրանը պատասխան գործողությունների հարցում սահմանափակումներ չունի, ասվում է Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարության մեջ։ Փոխանցում է ՏԱՍՍ-ը այժմ, երբ Երուսաղեմը զավթած ահաբեկչական ռեժիմը հատել է բոլոր կարմիր գծերը, այս հանցագործությանը արձագանքելու սահմանափակումներ չեն մնացել, ասվում է հայտարարության մեջ։ ԱՄՆ ներգրավված չի եղել Իրանին Իսրայելի հարվածներին, այս մասին ասված է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հայտարարության մեջ։ Այս գիշեր Իսրայելը միակողմանի գործողություններ է ձեռնարկել Իրանի դեմ, մենք ներգրավված չենք Իրանի դեմ հարվածների մեջ եւ մեր առաջնահերթությունը տարածաշրջանում ամերիկյան ուժերի պաշտպանությունն է, ասել է նա։ Հունիսի 13-ին Իսրայելը հարվածներ է հասցրել Թեհրանում գտնվող Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի կենտրոնակայանին եւ Իրանի միջուկային ծրագրի առանցքային օբյեկտներին։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար Հոսեյն Սալամին եւ մի քանի միջուկային գիտնականներ սպանվել են։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հաստատել է, որ հարձակումն ուղղված է եղել Իրանի միջուկային ենթակառուցվածքին։ ԱՄՆ-ն Իսրայելի համար կանաչ լույս է վառել Իրանին հարվածելու համար, այս մասին Զգերատեսչության Telegram ալիքի հայտարարել է Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության ղեկավար Աբբաս Արաղչին։ Այս հարձակումը չէր լինի առանց ԱՄՆ-ի համակարգման եւ կանաչ լույսի։ ԱՄՆ կառավարությունը որպես Իսրայելի գլխավոր դաշնակից պատասխանատվություն է կրում այդ գործողությունների սարսափելի հետևանքների համար, ասել է նախարարը։ Իր հերթին, ինչպես հայտնել ենք, ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն ասել է, որ ԱՄՆ-ն չի մասնակցել Իրանին Իսրայելի հարվածներին։ Չինաստանը խիստ մտահոգված է այն լուրջ հետևանքներով, որոնց կարող են հանգեցնել Իրանին Իսրայելի հարվածները։ Այդ մասին հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Լին Սյանը, հաղորդում է China Global South-ը։ Չինաստանը դեմ է Իրանի ինքնիշխանության, անվտանգության եւ տարածքային ամբողջականության դեմ ցանկացած ոտնձգության, ինչպես նաեւ գործողությունների դեմ, որոնք հանգեցնում են լարվածության սրման կամ հակամարտության ընդլայնման։ Տարածաշրջանում լարվածության կտրուկ վերսկսումը չի բխում ոչ մեկի շահերից, հայտարարել է նա։ Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին Հոսեյն Սալամիի մայից հետո Մուհամմադ Փախփուրի նշանակել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար։ Հայտում է ՌԻԱ Նովոստին հղում անելով Իրանի պետական հեռուստատեսությանը։ 2009 թվականից Փախփուրը զբաղեցնում է կորպուսի ցամաքային զորքերի հրամանատարի պաշտոնը։ Մինչ այս Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել էր, որ Իրանի տարածքում լայնածավալ գործողության ընթացքում սպանվել է իրանցի 3 բարձրաստիճան զինվորական։ Հաղորդվում է, որ գործողության արդյունքում ոչնչացվել են Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մուհամմադ Հոսեյն Բաղերին, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ղեկավար Հոսեյն Սալամին եւ արտակարգ իրավիճակների հրամանատարության ղեկավար Ղոլամ Ալի Ռաշիդը։ Նման զանգվածային հարված ստանալով Իրանը կձգտի համարժեք պատասխան տալ Իսրայելին, քանի որ մերձավոր արևելքում եւ ընդհանրապես արևելյան մշակույթում ընդունված չէ մյուս այտը դեմ տալ։ Թեհրանը պետք է ցույց տա իր թշնամիներին ու հարևաններին, որ չի թուլացել։ Այս մասին Գազետա.ru-ին ասել է Արաբագետ եւ Արևելագետ Անդրեյ Չուպրիգինը։ Իրանական անօդաչու թռչող սարքերն արդեն հարձակվում են Իսրայելի վրա Իրաքի եւ Սիրիայի օդային տարածքով։ Իսրայելցիները դատելով տեղեկություններից ակնկալում են նաեւ բալիստիկ հրթիռներով հարվածներ, դժվար
Դժվար է ասել, թե երբ կդադարի այս էսկալացիան, բայց Իրանն արդեն չեղարկել է ամերիկացիների հետ միջուկային ծրագրի շուրջ բանակցությունների հաջորդ փուլը։ Նա կարծում է, որ Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտությունն անխուսափելի է, սակայն հարցն այն է, թե որքանով այդ առճակատումը կմեծանա։ Հաշվի առնելով, որ Իրանն ու Իսրայելը չունեն ցամաքային սահման, այս պատերազմը տեղի կունենա այլ պետությունների տարածքում, մասնավորապես Սիրիայի եւ Իրաքի տարածքում, եզրափակել է Չուպրիգինը։ Հնդկաստանի արևմուտքում Air India Boeing 787 Dreamliner ինքնաթիռի կործանման հետևանքով ավելի քան 310 մարդ է զոհվել։ Այս մասին հայտնում է The New Indian Express-ը, հղումանելով Հնդկաստանի ոստիկանության աղբյուրներին։ Պարբերականի տվյալներով ոստիկանությունը հաստատել է կործանված ինքնաթիռում գտնվող ավելի քան 240 մարդու մահը։ Եվս 75 մարդ զոհվել է գետնին, որտեղ ինքնաթիռը կործանվել է օդանավակայանի մոտ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն դիմել է իսրայելցիներին։ Մենք հարված ենք հասցրել Իրանի միջուկային ուժերի բարձրագույն հրամանատարներին եւ գիտնականներին։ Իսրայելցիները պետք է պատրաստ լինեն երկար ժամանակ մնալ ապաստարաններում։ Ես կոչ եմ անում իսրայելցի ժողովրդին առավելագույն զգուշությամբ հետևել հրամանատարության հրահանգներին։ Կա մեծ հավանականություն, որ դուք ստիպված կլինեք երկար ժամանակ մնալ ապաստարաններում։ Վստահ եմ, որ դուք ինքներդ ձեզ ապահովում եք սնունդով, հագուստով եւ այլն, ասել է Իսրայելի վարչապետը։ Զելենսկին ղեկավարում է այն Ուկրաինան, որը ի հայտ է եկել ԱՄՆ-ի կողմից կազմակերպված պետական հեղաշրջումից հետո։ Հայտարարել է ամերիկացի տնտեսագետ Ջեֆրի Սաքսը Թաքեր Կարլսոն կայքում այս հեղաշրջմանը ԱՄՆ-ն ամենաուղղակի մասնակցությունն է ունեցել։ Օբաման ճանաչեց հեղաշրջումից հետո ի հայտ եկած նոր ռեժիմը, այն ռեժիմը, որն այսօր գլխավորում է Զելենսկին, ընդգծել է տնտեսագետը։ Սաքսը հիշեցրել է, որ 2014 թվականի փետրվարին Միացյալ Նահանգները պետական հեղաշրջում էր կազմակերպել Ուկրաինայում, որի արդյունքում տապալվել էր նախագահ Վիկտոր Յանուկովիչը։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Մոհամմադ Բաղերին զոհվել է Իսրայելի կողմից Իրանին հասցված հարվածների հետևանքով։ Տեղեկությունը հաստատել են Ֆրանս լրատվական գործակալությունը եւ Իրանի պետական հեռուստատեսությունը։ Իրանի հոգևոր առաջնորդը Իսրայելի լայնածավալ պատերազմի մեկնարկից հետո կոչով դիմել է իր ժողովրդին։ Իրանի վսեմ ժողովուրդ, սիոնիստական ռեժիմն այսօր առավոտյան իր կեղտոտ ու արյունոտ ձեռքը երկարեց մեր սիրելի երկրի դեմ նոր հանցագործությամբ ավելի քան երբևէ բացահայտելով իր չար էությունը եւ թիրախ դարձնելով բնակելի կենտրոնները։ Ռեժիմը պետք է սպասի խիստ պատժի Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերի հզոր ձեռքը Աստծո կամքով նրան հանգիստ չի տալու։ Ու հարձակումների հետևանքով մի շարք հրամանատարներ եւ գիտնականներ նահատակվել են։ Նրանց փոխարինողներն ու գործընկերները անհապաղ անցել են իրենց պարտականությունների կատարմանը։ Սիոնիստական ռեժիմը այս հանցագործությամբ իր համար պատրաստեց դառը եւ ցավալի ճակատագիր, որը հաստատ կստանա։ Իրանի իշխանությունները նաեւ հայտնում են, որ շուտով պատասխան հարվածներ կհասցնեն Իսրայելին եւ Միացյալ Նահանգներին։ Իսրայելի եւ ԱՄՆ-ի հարվածները դեմքին ապտակ կհասցնեն, ասում է Իրանի պաշտպանության նախարարությունը։ Իրանի վրա իսլամական հարձակումից հետո ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գրառում է կատարել, որում ասված է. «Մենք նախկինի պես հավատարիմ ենք իրանական միջուկային խնդրի դիվանագիտական լուծմանը։ Իմ ամբողջ վարչակազմը ցուցումներ է ստացել Իրանի հետ բանակցություններ վարելու մասին։ Իրանը կարող է լինել մեծ երկիր, սակայն նախապես պետք է հրաժարվի միջուկային զենք ստանալու հույսերից։ Շնորհակալ եմ այս հարցին ձեր ուշադրության համար», նշել է ԱՄՆ նախագահը։ Ադրբեջանական մարտական ինքնաթիռները թռիչքներ են սկսել Լեռնային Ղարաբաղի առաջնագծում։ Minval.az-ի փոխանցմամբ այսօր Ադրբեջանի ռազմաօդային ուժերի մարտական ինքնաթիռները թռչում են Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն հաստատել է տեղեկատվությունը։ Իսրայելի պաշտպանության բանակը Իրանի տարածքին հարվածների ժամանակ սպանել է առնվազն 6 միջուկային գիտնականի, հայտնում է Naur News-ը։ Հոդվածում ընդգծվում է, որ սա միայն նախնական տեղեկությունն է։ Հունիսի 13-ի գիշերը Իսրայելը հայտարարեց Ամ-Քելավի առյուծի ուժը գործողության մեկնարկի մասին։ Դրա նպատակն է վնասել Իրանի միջուկային եւ հրթիռային ծրագրերը։ Իսրայելի պաշտպանության բանակը հարվածներ է հասցրել Իսլամական Հանրապետության մի քանի բնակեցված շրջաններում, ներառյալ Թեհրանում եւ Նաթանզում։ Թիրախները եղել են ռազմակայաններ, հակաօդային պաշտպանության համակարգեր եւ բնակելի համալիրներ, որտեղ գտնվում են Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի անդամները։ Ընդհանուր առմամբ իսրայելական զորքերը մոտ 100 անօդաչու թռչող սարք են արձակել իրանական թիրախների ուղղությամբ։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը խոստացել է, որ երկիրը կպաշտպանի Իսրայելին Իրանի պատասխան հարձակման դեպքում։ Հաղորդում է Fox News-ը։ Ես նախապես գիտեի Իսրայելի կողմից հարվածներ հասցնելու ծրագրի մասին, սակայն Վաշինգտոնը ոչ մի կերպ ներգրաված չէր ռազմական առումով։ Ընդգծել է քաղաքական գործիչը։ Դրա հետ մեկտեղ պետության ղեկավարը հույս է հայտնել, որ տեղի ունեցածից հետո Իրանը կվերադառնա միջուկային գործարքի շուրջ բանակցությունների սեղանի շուրջ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի խոսքով երկիրը հարված է հասցրել Իրանի միջուկային հարստացման ծրագրի սրտին։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի գլխավոր հրամանատար գեներալ-մայոր Հոսեյն Սալամին եւ այլ զինվորականներ ու քաղաքացիական անձիկ զոհվել են Թեհրանի վրա Իսրայելի հարվածների հետևանքով, հաղորդում է ԻՌՆ-ն։ Թասնիմ լրատվական գործակալությունը ուրբաթ վաղ առավոտյան հայտնել է, որ գեներալ-մայոր Սալամին սպանվել է գիշերը Իսրայելի կողմից հասցված հարվածի արդյունքում։ Այս պահին այլ մանրամասներ չեն տրամադրվել։ Ավելի ուշ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը պաշտոնական հայտարարությամբ հաստատել է գեներալ-մայոր Սալամիի մահը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հրավիրել է անվտանգության խորհրդակցություն Սպիտակ տանը երկրի բարձրագույն ռազմական ղեկավարության մասնակցությամբ։ Ըստ Վայեննի Ասվիդամիջել Telegram ալիքի Միացյալ Նահանգների բոլոր ռազմաբազաները Մերձավոր Արևելքում բերված են լրիվ մարտական պատրաստվածության վիճակի։ Պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը մինչ այդ թույլատրել էր ամերիկացի զինծառայողների ընտանիքների կամավոր տարհանումը Սենթկոմի պատասխանատվության գոտուց տարածաշրջանում աճող սպառնալիքների պայմաններում։ ԱՄՆ բանակը գործում է սերտ համակարգման պետդեպարտամենտի, դաշնակիցների եւ գործընկերների հետ։ Իրանի պաշտպանության նախարարն էլ նախազգուշացրել է, որ հնարավոր պատերազմի դեպքում Թեհրանը հարված կհասցնի ԱՄՆ բոլոր ռազմաբազաներին Մերձավոր Արևելքում։ Ներկայում Իրանում հայտարարում են նաև, որ ստացվել է մուտք Իսրայելի հրթիռային ծրագրի վերաբերյալ տվյալների։ Ռուս ռազմական փորձագետ Անդրեյ Մարոչկոն հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ուժերը Լուգանսկի մոտակա Մոխրագույն գոտուց դուրսբերման գործողություններ են իրականացնում ոչ միայն իրեն զոհված զինվորների, այլև ռուս զինծառայողների մարմինները վերցնելու նպատակով։ Նրա խոսքով դա արվում է փոխանակման ֆոնդ ստեղծելու համար։ Ռուսաստանի Դաշնության վերահսկողության համակարգերն արձանագրել են Ուկրաինայի կողմից դիակների տարհանման փորձեր։ Մարոչկոն պնդում է, որ նախնական տվյալներով հանվում են ռուսական կողմի զոհված զինվորների մարմինները, թեև տեղեկությունը դեռ ճշտվում է։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Ուկրաինան Ռուսաստանին է հանձնել 27 ռուս զինծառայողի մարմին։ Փոխանակման վերջին փուլում Ռուսաստանը վերադարձրել է Ուկրաինային 1212 մարմին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հաստատել էր ռազմագերիներին նոր փոխանակման փաստը։ Հունիսի 11-ի երեկոյան Հյուսիսային Իռլանդիայի Բալիմենա քաղաքում միգրանտների դեմ կրկին բողոքի ցույցեր են սկսվել, որոնք շուտով վերածվել են զանգվածային անկարգությունների։ Ցուցարարները վնասել են ներգաղթյալների տները, այրել մեքենաները եւ ոստիկանների վրա նետել ջուրավառ հեղուկով շշեր ու աղյուսներ։ Բախման ժամանակ 17 ոստիկան է վիրավորվել, 5 ցուցարար ձերբակալվել է։ Իրավապահ մարմինները ջրցան մեքենաներով ցրել են ցուցարարներին։ Միգրանտների դեմ բողոքի ցույցերը սկսվել էին հունիսի 9-ի երեկոյան, երբ 14-ամյա ռումինացի երկու դեռահաս մեղադրվել են իրենց տարեկից աղջկան բռնաբարելու փորձի համար։ Ցույցերից մի քանի ժամ առաջ դատարանում դեռահասների փաստաբանը հայտարարել էր, որ նրանք կտրականապես հերքում են առաջադրված մեղադրանքները։ Ցուցարարները որոշ տների վրա թողել են բնակիչների ազգությունը նշող գրառումներ։ Հյուսիսային Իռլանդիայի առաջին նախարար Միշել Օնիլը կոչ է արել անհապաղ դադարեցնել Բալիմենայում տեղի ունեցող անկարգությունները։ Նա դա անվանել է մաքուր ռասիզմ։ Պատասխանատուները բացի վախից եւ ատելությունից հասարակությանը ոչինչ չեն բերում, ասել է նա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկօրյա աշխատանքային այցով մեկնել է Չեխիայի Հանրապետություն GlobState 2025 ֆորումին մասնակցելու նպատակով։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Վարչապետը կմասնակցի օգտագործելով պահը հարևանների հետ երկարատև գործընկերություն կերտելու համար պանելային քննարկմանը, ինչպես նաև որպես բանախոս հանդես կգա Հայաստանը փոփոխվող աշխարհում քննարկմանը։ Զվարթնոց օդանավակայանում չվերթներ են չեղարկվել Իրանին հասցված ավիահարվածներից հետո ստեղծված լարվածության ֆոնին չեղարկվել է Fly1 ավիաընկերության Թել Ավիվ-Երևան-Թել Ավիվ չվերթը։ Միացյալ Արաբական Էմիրությունները չեղարկել հետաձգել է մի շարք չվերթեր կամ փոխել օդային երթուղիները։ Այս պահին չեղարկված են Fly Dubai ավիաընկերության Դուբայ-Երևան-Դուբայ եւ Wizz Air-ի Աբու Դաբի-Երևան-Աբու Դաբի չվերթները։
Եթե հայ ժողովուրդը հզոր Ռուսաստանի կայսրին հաղթահարեց, Նիկոլի նման մի ազգադավն ու սրբապիղծին չէ, որին չհաղթահարի։ Այս մասին ասել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նման կերպ Հայ ազգային կոնգրեսի առաջնորդը շարունակել է եկեղեցի իշխանություններ հեռահար վեճի մասին իր անդրադարձը։ Տեր-Պետրոսյանը հիշեցրել է, որ 20-րդ դարի սկզբին Ռուսաստանի կայսր Նիկոլայ II-ը օրենք ընդունեց հայոց եկեղեցու գույքի բռնագրավման եւ հայկական դպրոցների փակման մասին, ինչը ընդվզման ալիք առաջացրեց հայ ժողովրդի բոլոր խավերում, ակամա խթանելով հայկական ազգայնականության ձևավորումը, որ կայսրը ստիպված եղավ 1905 թվականին չեղարկել այդ օրենքը, նշել է Տեր-Պետրոսյանը։ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը դարձել է հավաքականի պատմության ամենաարագ գոլի հեղինակը։ Սպերցյանը Չեռնոգորիայի դեմ վերջերս տեղի ունեցած հանդիպման 24-րդ վայրկյանին է դարձել գոլի հեղինակ։ Այս կերպ նա շրջանցել է հավաքականի նախկին հարձակվող Յուրամ Օվսիսյանին, որը 2013-ի Դանիայի դեմ արտագնա խաղում գոլ էր խփել խաղի արդեն 26-րդ րոպեին։ Այս արշավը Բաքվից է ուղղորդվում, եկեղեցին 2018-ին անելիք ուներ։ Այս մասին Եվրամեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ժամանակ ասել է ՀԱՅՔՎ ազգային քաղաքացիական միավորման համակարգող Ավետիք Չալաբյանը, անդրադառնալով վերջի շրջանին իշխանությունների կողմից եկեղեցու դեմ իրականացվող արշավին։ Ապա անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի կողմից առաջ քաշված կուսակրոնության խնդրին, նա մասնավորապես նշել է. Ես կարծում եմ, որ այդ պարտադիր պայմանը պետք է հանել։ Նա պետք է դա լինի բացարձակ կամավոր, այսինքն կուսակրոն դառնան միայն այն հոգևորականները, որոնք բացարձակ ցանկություն ունեն կուսակրոն լինելու։ Բայց դա եկեղեցու ներքին խնդիրն է։ Դա եկեղեցին պետք է որոշի, ավելին ձեզ ասեմ, դա ըստ էության 2000 տարիների ավանդություն է մեր եկեղեցու մեջ եւ ոչ միայն մեր եկեղեցու։ Նույնը կաթոլիկ եկեղեցու, նույն այլ եկեղեցիներում կուսակրոնությունը ավանդություն է։ Ի վերջո եկեղեցին պետք է այդ խնդիրը լուծի, բայց եթե նույնիսկ եկեղեցին այդ խնդիրը չի լուծել, դա որևէ կերպ պետությանը իրավունք եւ առիթ չի տալի կամ որևէ պաշտոննա տարանձի, դրա այդ հարցում միջամտություն իրականացնել։ Դա իրենց գործը չի։ Փաշինյանը կարող է իր կարծիքը արտահայտել դրա մասին, ինչպես եւ կարող եմ ես իմ կարծիքը արտահայտել, ինչպես եւ արտահայտեցին, որ ես կարծում եմ, որ կուսակրոնությունը պետք է բացարձակ կամավոր լինի եւ չդառնա ընդհանրապես այսպեսի խնդրահարական, մեկը երեխա ունի, մեկը ընտանիք ունի, դա պետք է ընդհանրապես օրինականացվի։ Դա մեր ժամանակներում, երբ որ ծնելիությունը կտրուկ անկում է տեղի ունեցել, երբ որ մեր ազգը վերարտադրության, ֆիզիկական վերարտադրության խնդիր ունի, ընդհանրապես պետք չի մարդկանց սահմանափակել ընտանիք ունենալու եւ երեխա ունենալու խնդրում։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի միջազգային փաստաբան Ջարեթ Գենսերը համոզված է Բաքվի դատարանն արդեն ունի իր վճիռները, չկա գեթ մի իրավունք, որ Ադրբեջանը չի խախտել հայ ռազմագերիների նկատմամբ։ Նա մասնավորապես նշել է. գործերը քննվում են ռազմական դատարանում, բայց միջազգային իրավունքի համաձայն քաղաքացիական անձը չպետք է դատվի ռազմական դատարանում։ Սա միջազգային իրավունքի համաձայն անօրինական է, որովհետև ռազմական դատավորը եւ դատախազները անկախ եւ անաչառ չեն։ Նրանք հաշվետու են գլխավոր հրամանատարին, որն այս դեպքում իհարկե նախագահ Ալիևն է։ Այսպիսով արդյունքը նախապես որոշված է։ Ռուբենը կդատապարտվի, մյուսները եւս։ Վերջին հաշվով սա ավելի շատ քաղաքական հարց է։ Կարևոր է հիմա հասկանալ, ինչպես բանտից դուրս հանել բռնապետների կողմից կալանավորված քաղբանդարկյալներին։ Ազատությանը տված հարցազրույցում ասել է Գենսերը։ Նշենք, որ Ռուբեն Վարդանյանը մեղադրվում է 4 տասնյակից ավելի հոդվածներով, նրան մինչև ցմահ ազատազրկում է սպառնում Բաքվում։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև անօդաչու թռչող սարքերի պատերազմ է, իսկ դրանք հզոր եւ ժամանակակից զենք են, այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, հայտնում է Pod Force One-ը։ Այն թե ինչպես են Ռուսաստանի Դաշնությունը եւ Ուկրաինան կիրառում անօդաչու թռչող սարքեր, պարզապես զարմանալի է, ասել է Թրամփը։ Նրա խոսքով 3 տարի առաջ ոչ ոք չէր էլ կասկածում, որ անօդաչու թռչող սարքերը այդքան արդյունավետ կլինեն։ Բացի այդ, Թրամփը համոզված է, որ անօդաչուները ունակ են փոխարինել շատ այլ զինատեսակներ, նույնիսկ ինքնաթիռներ։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը հայտարարել է, որ երկիրը Եվրամիության գործընկերների հետ քննարկում է Վրաստանի համար առանց վիզայի ռեժիմի սահմանափակումը կամ վերացումը։ Նրա խոսքերն է մեջբերում TVP Info հեռուստաալիքը։ Ես արդեն խոսել եմ այդ հարցի շուրջ Եվրամիության գործընկերների հետ։ Մենք անհրաժեշտ մեծամասնության ստեղծման գործընթացում ենք, որպեսզի սահմանափակենք կամ չեղարկենք Վրաստանի հետ առանց վիզայի ռեժիմը, նշել է Տուսկը։ Եվրամիությունը 2025 թվականի հունվարին դադարեցրել է առանց վիզաների ռեժիմը վրացի դիվանագետների եւ պաշտոնատար անձանց համար։ Բացի այդ, Եվրամիության մի շարք երկրներ անձնական պատժամիջոցներ են սահմանել Վրաստանի իշխանությունների ներկայացուցիչների դեմ։
Եղանակը առաջիկա օրերին։ Երևան քաղաքում հունիսի 13-ից 3-ը, 14-ին երեկոյան ժամերին, 15-ից 16-ին գիշերը եւ երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հունիսի 17-ից 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում հունիսի 13-ին եւ 18-ին կեսօրից հետո, 14-ից 17-ին գիշերը եւ կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 13-ից 14-ին աստիճանաբար կբարձրանե եւս 2-ից 4, 16-ին կնվազի 4-ից 6 աստիճանով։